Եթերում լրատվական թողարկումն է ժամի գլխավոր իրադարձություններով։ Եվրոպական դատարանը վճիռ է հրապարակել 2008 թվականի մարտի 1-ի առավոտյան ազատության հրապարակում ցուցարարներից մեկի Մուշեղ Սաղաթելյանի նկատմամբ ուժի գործադրման, հետագայում նրան ոստիկանների նկատմամբ դիմադրություն ցուցաբերելու համար դատապարտելու կապակցությամբ։ Այսօր հրապարակված վճռում նշվում է, որ Սաղաթելյանի գործով խախտվել է մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի մի շարք հոդվածներ, այդ թվում խոշտանգումներից զերծ մնալու, անձնական ազատության, անձեռն մխելության, արդարացի դատաքննության և ժողովների ու միավորումների ազատության իրավունքները։ Եվրոպական դատարանը պարտավորեցրել է Հայաստանի կառավարությանը 15,600 եվրո վճարել տուժողին բարոյական վնասի, ինչպես նաև 5,000 եվրո դատական ծախսերի համար։ Իդեպ 2010 թվականին Մուշեղ Սաղաթելյանն ազատ արձակվելով բանտից ասել էր, թե իշխանությունն այդ քայլին գնացել է ճնշման ներքո։ Շարժում է, պայքարում եմ շարժման ընթացքում, որ իմ ապրած էր գրում արդարություն ու ազատություն լինիմ։ Ինչպես ձեզ բացատրեցին, որ ազատ են Արցախում։ Ինչ բացատրելու կարիք չկա, զգացին, որ ժամանակն է, միայն ափսոսում եմ, որ ոչ մարդկայինով զգացին, այլ պարտադրանքով զգացին։ Ո՞ւմ պարտադրանքով։ Աշխարհի լավ մարդկանց։ Ձեզ այդպես են ասել, թե դուք եք գնում։ Ես այդպես եմ մտածում։ Իսկ շարժման հետ ձեր ճանապարհը շարունակելու եք։ Ես կարծ որ ասեմ, կարմիրկովը երբեք կաշին չի փոխում։ Հիմա ուր եք գնալու։ Հիմա կարելու եմ ազատ անկախ Հայաստանի ճանկին միանալու, ես առանցին պետությունից դուրս եկ գայ անկախ Հայաստան պետության մեջ նորից պայքարելու։ Ինչի համար ի վերջո ձեզ բանտարկեցին այս տարիների ընթացքում, ինչ կարծիք եք։ Իշխանությունը գիտի, որ իշխանով է իմ քշիրս խանգարում իրանց իշխանության հարամությունները ի հայտ բերելու։ Ես գնահատեցի, որ նախքին ջանքում ինչ որ սխալներ, ինչ որ մեղքեր, եթե գործել եմ, թող այս պատիժը դրա տեղը լինի վճիռ։ Ոչ, իմ գործի ոչ։ Չեք գործել։ Չարազներուս համար եմ ափսոսում, արազներուս համար չեմ ափսոսում։ Եվրոպական դատարանը հրապարակել է նաև ակտիվիստ Վարդգես Գասպարի բողոքի վերաբերյալ վճիռը։ Դատարանի Հայաստանի կառավարությունը խախտել է խոշտանգումներից զերծ մնալու, ինչպես նաև ազատության և անձնական անձեռն մխելության իրավունքները։ Եվրոպական դատարանը պարտավորեցրել է Հայաստանի կառավարությանը 4,000 եվրո վճարել տուժողին բարոյական վնասի համար։ Հիշեցնենք, Գասպարին ձերբակալվել էր 2008-ի մարտի 1-ին, նա մեղադրվում էր իշխանության ներկայացուցիչի նկատմամբ բռնություն գործադրելու մեջ։ Իդեպ Վարդգես Գասպարին այսօր մեզ է զրույցում ասել է, թե պատրաստվում է այդ 4,000 եվրոն նվիրել Գևոր Կոստանյանին, ով մարդու իրավունքների Եվրոպական դատարանում աղավաղում էր փաստերը։ Նա նաև հիշեցրել է, թե 10 տարի առաջ ձերբակալվելուց հետո ինչպիսի կտանքների է ենթարկվել։ Դրա գագաթնակետը տեղի ունեցավ, երբ որ այդ կտանքների ամենօրյա, ուրեմն արդեն այդ Տիգրան Թադևոսյանը ավելի սկսեց բացվել, ինձ ասաց, որ ուրեմն ինձ գորգորալով, թե քո ներկայության պատճառով այստեղ ինձ թմրանյութ չեմ բերում, վախենում են քեզանից, որ դու կմատնես, ու արդեն դրա համար սկսեց ինձ հետ ուղղակիորեն ինչ-որ գիշերներ, 13-ի գիշերը, մարտի 13-ի, այո, արդեն սկսեց ինձ քաշքշել, եկավ բռնեց, հետո բան արեց, այնտեղ քաշքշեց, ես իրան անընդհատ հեռու էի պահում, որ ինքը ինձ բան չանի, ոչ միայն ինձ չվնասի, այլ ինքը չվնասվի, որտեղ ես այդտեղ կասկածներ ունեի, որ այսինքն նվազագույն խնդրի վրա իմ վրա մի հատ հոդված ավելացնելու են։ Եվ ներողություն, ուրեմն ինքը դրանից հետո ուրեմն երկարացման լարկ կար, դրանով փորձեց ինձ խեղտել, գցել էր վիզս, այսպես քաշում էր, ես այնտեղ դրանից ինձ ազատեցի, հետո ինքը գոտկատեղից հանեց ուրեմն դանակ, ինքնաշեն դանակ, որով բերում, այսպես փորձում էր իմ երեսը և որովայնի մասը դանակահարեր։ Այդ ամեն ինչը անցնելուց հետո նույնիսկ, որ ես ասում եմ ուրեմն բողոքը կալանավայրում համարվում է, այսպես ասած, աններելի ուրեմն արարք։ Այնուամենայնիվ դուք բողոքում եք կալանավայրի, բայց այնուամենայնիվ նորից իմ խոսքը չփոխեցին։ 4000 եվրո փոխհատուցում ձեզ պետք է տրամադրի Հայաստանի Հանրապետությունը, ձեր այս, այո, Եվրոպական դատարանի վճռի շրջանակներում ձեզ բավարարում է այս։ Ես կնվիրեմ Գևոր Կոստանյանին,
թող ուրախանա դրանով։ Ինչու հենց Գևորգ Կոստանյանին, ինչու։ Ես չեմ կարող մարդկային որևէ բան իրան բնութագրեմ։ Ձեր նյարդային վիճակը գալիս է նրանից, որ նա հակափաստարկներ է ներկայացրել մարդ իրավունքների եվրոպական Քոչարյանի իրավունքներն է բանարվում, սահմանափակվում։ Այն դեպքում, երբ օրնի բուն այդ Քոչարյանի նվիրյալը, եւ ես մի դրվագ եւս պետք է ասեմ, որ այդտեղ ոչ միայն այդ Տիգրան Թադևոսյանն էր, այլ նաեւ այսպես ասած քսիվներ էր ուղարկում, եւ այնտեղ անտերություն էր, Նուբարաշենում խցի դռի հետեւը զոննայողն էր, ոմն երո գալիս էին, գորգռում էին, քացով խփում էին խցին կամ Դա լուրջ էր թե կատակ նվիրել 4000 եվրոն Գևորգ Կոստանյանին, նկատի ունեմ նվիրելու մասով։ Այո, ես ուրեմն հա լուրջ թե բանը սարկազմը թողնենք մի կողմը, ինքը այ դրանը արժանի, ինքը որ մարդկային ճակատագիրը իր համար ընդամենը փողա։ Դուք իրեն մեղադրում եք, որ նա եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանում եւ ամբողջ իր գործունեությամբ հակընդդեմ գործունեությամբ է հանդես եկել դուժաստի դիտավորյալ ուրեմն փաստերը շրջանցելով դիտավորյալ ուրեմն բոլոր դուժազների իրավունքները կոպտագույն կերպով ոտնահարելու համար նա ինձ համար Գևորգ Կոստանյանը նվազ արժանապատիվ է, քան այն զոննայող երոն, որը քացով խփում էր դրանը եւ ինձ սպառնում էր կմորթեմ։ Հայցը եվրոպական դատարան ներկայացրած փաստաբան Վահե Գրիգորյանն անդրադառնալով դատարանի վճռին Facebook-յան իր էջում գրել է արձանագրենք, որ Միեդն այս վճռով ուղակի ոչնչացրել է 2008-ի մարտի 1-յան դեպքերի կապակցությամբ մինչև այսօր գործադիր, օրենսդիր և դատական իշխանությունների կողմից հայաստանյան և միջազգային հանրությանը հրամցված վարկածը։ Դատարանը ճանաչել է դիմողի բոլոր իրավունքների խախտումները, որոնք ներկայացված են եղել դատարանին։ Կառավարության բոլոր փաստարկները մերժվել են, գրել է Վահե Գրիգորյանը։ Աշխատանքներ են տարվում Փաշինյան-Թրամփ հանդիպման ուղղությամբ եւ այն կազմակերպելու համար ժամանակ է պահանջվում, այսօր լրագրողների հետ զրույցում հայտարարեց արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը։ Մնացականյանը կոնկրետ ժամկետ չնշեց, ընդգծելով, որ առաջիկայում հայտնի կդառնան հայ-ամերիկյան տարբեր մակարդակների պաշտոնյաների հանդիպումների մասին, որոնք կբերեն ավելի բարձր մակարդակի հանդիպման։ Գործնախարարի հանդիպանն ընդառաջ հակառակորդը կրկին սրել է իրավիճակը եւ ունենք զոհ։ Ինչպես դուք պետք է տվեք։ Մենք 3 հայտարարություն արել ենք դրա մասին, դուք գիտեք մեր վերաբերմունքը դրան, եւ մենք պետք է շարունակենք մեր աշխատանքը, որը ուղղված է խաղաղության հաստատմանը եւ ուղղված է քաղաքականությանը։ Պանախալիևը վերջերս հայտարարել էր, որ Հայաստանը ձերբազատվեց կրիմինալ իշխանություններից։ Ես չեմ մեկնաբանելու նման ոչի։ Ես Պաշինյանը, Մարշավետ Փաշինյան ազգային ժողովի մշակրաբ հայտարարությունը։ Ներեցուն ես հարց տվեցին։ Մի հարկ սպասեք իմ հարցին պատասխան։ Ես չեմ մեկնաբանելու նման հայտարարություններ, որոնք մենք դրա մասին էլ ասել ենք, որ նման հռետորաբանությունը որևէ կերպ չի նպաստում խաղաղությանը նպաստող մթնոլորտին եւ մեկնաբանություն չի։ Այսքան դրանով է պայմանավորված, որ մենք չենք մեկնաբանել զուտ։ Այո, ինչպես մենք կարող ենք նման հռետորաբանություն, նման թշնամական ձևի մոտեցումը։ Այդ Պարնալբանդյանը նշեց, որ մոլորության մեջ են գցել վարչապետի, նշելով, որ միայն տարածքների հետազման վերաբերյալ է եղել մեկնաբանություն չունենք։ Հիմա վարչապետի ի՞նչ եք ներկայացրել։ Ինչպես մեկնաբանություն չունենք։ Փաշինյան Թրամփ հանդիպման վերաբերյալ այս գործընթացը պահանջում է ժամանակ, մենք աշխատում ենք Միացյալ Նահանգների հետ, մենք ունենք բավական տարբեր հարթակներ միասին աշխատելու եւ այդ հարցը պետք է գա հասնի իր հանգուցալուծմանը։ Մենք որոշ ժամանակ մոտակա ժամանակներում նույնպես կլսեք, որ այդ հանդիպումների մասին եւ տարբեր մակարդակները, որոնք բերելու են ավելի բարձր մակարդակ։ Ներկայումս մենք չենք կարող նախատեսել, որ այսպես հապճեպ հանդիպում Նյու Յորքում մենք հիմա չենք սպասում։ Հայ-ադրբեջանական սահմանի լարված իրավիճակ է, զոհ ունեցանք նաև։ Մենք արել ենք մեկնաբանություն։ Մենք նաև, այո, ՀԱՊԿ-ն այն կառույցն է, որի մեջ մենք ապահովում ենք մեր
միասնական անվտանգությունը եւ մենք աշխատում ենք այդ շրջանակում նույնպես արձագանքի լինել, չլինելը չի նշանակում, որ մենք այդ կազմակերպությունում մեր գործառույթը չենք իրականացնում։ Սա հավաքական անվտանգության կառույցը եւ այդ հավաքական անվտանգության կառույցի շրջանակներում մենք բնականաբար ի հայտ ենք վերում այն զարգացումները, որոնք պայմանի կանոնադրական առումով նշանակություն ունեն բոլոր մենք համբերատար աշխատում ենք գործընկերների հետ։ Պարոն նախարար, ամեն դեպքում այդ սադրանքը Ադրբեջանը Հայաստանը չի գլխավորում հապկները։ Նախագահ երկիրը հապկի Ղազախստանն է հիմա։ Ես դրա համար ասում, եթե լինեն Հայաստանը արձագանքը այլ կերպ կլիներ։ Հիմա Ղազախստանն է։ Եվ մենք ես նկատի ունեմ, եթե ասենք Յուրի Խաչատուրովը չլիներ, Պետրոսյան, Կարենը լիներ։ Յուրի Խաչատուրովը գլխավոր քարտուղարն է կազմակերպության, ոչ թե նախագահ երկիրը։ Եթե լիներ հայկական կողմը, լռություն կլիներ, թե չէ։ Թե ամեն դեպքում դա գործող ենթադրական հարց է, որը դուք կարող եք հաստատել վարչապետի հայտարարությունը, որ նախկին իշխանությունները բանակցել են Արցախի հարցի շուրջ, դա առանց հարցի։ Ես արդեն պատասխանեցի ձեր հարցին։ Կարող եք ընդունել վարչապետի հայտարարությունը։ Ինչ կներեք, հա, արդեն։ Պարոն նախարար, հապկում Հայաստանի նոր ներկայացուցիչ Յուրի Խաչատուրովին փոխարինելու հարցը ինչ ընթացքում է։ Կոնսուլտացիաները շարունակվում են, այսպես կամ այնպես։ Կոնսուլտացիաները շարունակվում են։ Հայաստանը զրկվի նախագահության իրավունքից։ Կոնսուլտացիաները շարունակվում են։ Հնարավոր է շարունակի Հայաստանը։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանն այսօր հրավիրած ասուլիսում անդրադարձել է Երևան ԹԴ-ի կայքի խմբագրությունում ոստիկանության և քնչական կոմիտեի կողմից իրականացված խուզարկությանը, շեշտելով, թե իրավապահ մարմինները չպետք է իրենց գործողություններով սպառնալիք դառնան տեղեկատվության աղբյուրների և գաղտնիության պաշտպանվածության համար, ինչը տվյալ պարագայում կարող է լինել, քանի որ իրավապահները արգրավել են կայքի համակարգիչը և հիշողության սարքերը։ Աշոտ Մելիքյանը նաև ընդգծել է արդարացումների փոխարեն իրավապահ մարմինները պետք է ծանրակշիռ փաստարկներ ներկայացնեն կատարված խուզարկության վերաբերյալ։ Ճիշտ ասած, մի քանի օր սպասում ենք, տեսնենք, թե իրավապահ մարմինները ինչ փաստարկներ եւ փաստեր կբերեն։ Այն ասած, թե իրականացված գործողությունները, այդ խուզարկությունը որևէ կերպ չի առնչվում լրագրողական գործնեությանը եւ չի խանգարում դրան, դա ընդհանրապես կարող է այսպես դիտարկվել որպես գնահատական կամ նույնիսկ ոչ թե գնահատական, այլ ցանկություն, արդարացում, հիմնավորում, ինչ որ, բայց դա հիմնավորում չի եւ այն պետք է անպայման, հավաստիացում, ավելի ճիշտ բառը կարծում սա է։ Մի հավաստիացում, որը որ հնչեցվում է իրավապահ մարմինների կողմից, բայց այդ հավաստիացումը, որպեսզի արժանահավատ լինի, պետք է ամրապնդվի տարբեր, այսպես ծառակշիռ փաստերով եւ փաստարկներով։ Եվ մենք կարծում ենք, որ այդ խուզարկումից հետո, տեսնելով հանրության այդ հետաքրքրությունը եւ այն նշանակությունը, որը որ տրվում է հանրության կողմից, այդպիսի ուրեմն փաստեր եւ հիմնավորումներ կհնչեն։ Մինչդեռ երեկվա ամսի 19-ի կրկնակի հաղորդագրության մեջ երի նույն բանն են ընդհանրապես կրկնվում, որ ուրեմն լրագրողական գործնեության դեմ դա չէր ուղղված։ Բայց քանի դեռ այդ փաստերը եւ փաստարկները եւ հիմնավորումները չեն հնչում իրավապահների կողմից, մենք կարող ենք արձանագրել եւ պահանջել, որպիսի իրավապահ մարմինները նախ շատ ավելի նրբանկատ լինեն այսպիսի, երբ խոսքը գնում է լրատվամիջոցների մասին, այսպիսի գործողություններ իրականացնելիս։ Մենք կարծում ենք, որ չպետք է այդ գործողությունները սպառնալիք դառնան տեղեկատվական աղբյուրների գաղտնիության և պաշտպանվածության առումով, ինչը տվյալ պարագայում կարող է լինել, որովհետև երբ համակարգիչը և հիշողության սարքերը տարվում են, այդտեղ ոչ միայն այն փաստերը կարող են վերհանվել, որոնք որ հետաքրում են իրավապահ մարմինները, նաև հարակից բաներ, որոնք որ միգուցե չեն վերաբերում դրանց, բայց այլ նյութերի համար շատ կարևոր են։ Դա այսպիսի, այս տիպի խուզարկում անցկացնելիս իհարկե շատ վատ ազդեցություն կարելի է
կարելի է հասցնել համբավը լրատվամիջոցի և իհարկե անհարկի զգուշավորություն կարող է տարածվել այլ լրատվամիջոցների առհասարակ լրատվական դաշտի մեջ և կարծում եմ, որ այս հետևանքները հաշվի առնելով և քնչական կոմիտեն և այն իրավապահ մարմինները, որոնք որ այդ խուզարկությունը անցկացրել են, պետք է լուրջ մտածեն և այն ու ամենայնիվ այն փաստերը և փաստարկները ներկայացնեն հանրությանը, որոնք որ կարող են վստահություն առաջացնել այդ գործողությունների նկատմամբ։ Գլխավոր դատախազությունը ընտրակաշարք առաջարկելու դեպքի արդիվ հերթական քրեական գործն է հարուցել, մասնավորապես ըստ դատախազության 2018 թվականի սեպտեմբերի 18-ին Երևան քաղաքի մի բնակչուհի ոստիկանության Արաբկիրի բաժնում հաղորդում է տվել այն մասին, որ իրեն ընտրակաշարք է առաջարկվել Երևանի ավականու արտահերթ ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերից մեկին ընտրելու դիմաց։ Հաղորդման հիման վրա նյութերի նախապատրաստման ընթացքում տվյալներ են ձեռք բերվել, որ սեպտեմբերի 13-ին ժամը 18-ի սահմաններում Երևան քաղաքի Մերգելյան զբոսայգում կուսակցություններից մեկի ավականու թեկնածուն վերոնշյալ քաղաքացուն առաջարկել և խոստացել է 10,000 դրամ գումար։ Սեպտեմբերի 23-ին կայանալիք Երևանի ավականու ընտրություններին իրենց օգտին քվյարկելու համար։ Նշված դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, որի նախաքննությունն իրականացնում է հատուկ քնչական ծառայությունը։ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը չի մասնակցի սեպտեմբերի 21-ին կայանալիք Հայաստանի անկախության 27-րդ ամյակին նվիրված տոնակատարությանը։ Այդ մասին Ազատությանը փոխանցեց Տեր-Պետրոսյանի մամուլի խոսնակ Արման Մուսինյանը, թե որն է պատճառը, Մուսինյանը չմանրամասնեց։ Հիշեցնենք, ավելի վաղ վարչապետի աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանը տեղեկացրել էր, որ անկախ նախկին նախագահների նկատմամբ հասարակության վերաբերմունքից նրանք հրավիրվել են մասնակցելու Հայաստանի անկախության տարեդարձի միջոցառումներին։ Ի դեպ, քիչ առաջ տեղեկություն ստացանք, որ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը նույնպես չի մասնակցի տոնակատարությանը, այդ մասին Ազատությանը փոխանցեցին երկրորդ նախագահի գրասենյակից։ Եվ ոստիկանությունը ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթնաժողովին ընդառաջ տպագրել է հայերեն, ֆրանսերեն զրուցարաններ 900 օրինակով, այն արդեն բաժանվել է ծառայություն իրականացնող ոստիկաններին, որպեսզի նրանք շփման ժամանակ տիրապետեն ամենակարևոր արտահայտություններին։ Այսինքն ոստիկանները ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի մասնակիցների հետ կշփվեն հենց ֆրանսերենով։ Ի դեպ, կառավարության նիստին վարչապետը շեշտեց, թե սա լավ առիթ է, որ հայաստանի քաղաքացիները օտար լեզուների իմացությունը զարգացնեն։ Ձեր սեղաններին դրված է Հայաստանի Հանրապետության ոստիկանության նվերը կառավարությանը և ոչ միայն կառավարությանը, հայերեն ֆրանսերեն զրուցարան, ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթաժողովին ընդառաջ, որը տեղի է ունենալու Երևանում և որը շատ մեծ իրադարձություն է մեզ համար և լավ առիթ, որ մեր իմացած լեզուների քանակը ավելացնենք, ես ընդհանրապես կարծում եմ, որ նոր Հայաստանում և ընդհանրապես շատ ճիշտ կլինի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մի քանի օտար լեզու իմանան և ֆրանկոֆոնիայի գագաթաժողովը լավ առիթ է, որ մենք այս ուղղությամբ ևս մեկ քայլ անենք։ Ես ինչքան հասկացա, ան այս զրուցարանը նաև ոստիկանության աշխատողների մոտ է լինելու, որպեսզի նրանք կարողանան։ Ինչքան տպականակով է տպվել սա։ Անկեղծ ասած չեմ կարողացել տպականակը, բայց բավարար է, որ բոլորը այն ծառայողները, ովքեր անմիջապես շփվելու են հյուրերի հետ, ունենալու են։ Այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը, նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 17-ին, մինչ այդ ժամը։